Ամեն ինչ կորոնավիրուսի մասին։ Կորոնավիրուսներ, թագանման ելուստներ ունեցող վիրուսների ընտանիք, ներառում է 39 տեսակ, որոնցից մարդու համար վարակիչ են 7-ը։ Մինչ 2000 թվականը այն բնության մեջ աննկատ է եղել ու մարդկության համար սպառնալիք չի համարվել։ Վիրուսով վարակվել են միայն վայրի թռչունները, որոնց մոտ ավելի ուշ հայտնաբերվել է բրոնխիտ։ Անհանգստության պատճառ կորոնավիրուսը սկսել է դառնալ վերջին տարիներին, երբ մուտացիայի ենթարկվելով արձանագրել է համաճարակային բռնկումներ։ 21-րդ դարում հանդիպում ենք կորոնավիրուսի բռնկման արդեն 3-րդ դեպքին։ Առաջինը Չինաստանում արձանագրվել է 2003 թվականին։ Համաճարակը շարունակվել է 4 ամիս, տարածվելով 30 երկրներում եւ գրանցելով ավելի քան 8500 վարակման եւ 900 մահվան դեպք։ Երկրորդ վարակն արձանագրվել է 2012 թվականին Սաուդյան Արաբիայում։ Վարակակիրների 50%-ը միջին տարիքի տղամարդիկ էին։ Գիտնականները պարզեցին, որ երկարափեշ ու դիմակավոր ազգային հագուստը փարաջան կանանց պաշտպանել է վարակվելուց։ Նոր կորոնավիրուսով վարակման դեպքերը գերազանցում են մնացած բռնկումների թվերը միասին վերցրած։ Հիմնական պատճառն այն է, որ վերջինի հարուցիչը նախորդներից տարբերվում է մարդուց մարդուն փոխանցվելու հատկությամբ։ Սուր շնչառական այդ վարակը հանդիսանում է ատիպիկ թոքաբորբի հարուցիչ։ Վիրուսի գիտական փորձարկումները ցույց են տվել, որ դրա մաս են կազմում մի քանի կենդանիների մուտացված գեներ։ Մեկ այլ աղբյուրի համաձայն նոր կորոնավիրուսի տարածողները չղջիկներ են, իսկ մարդու օրգանիզմում հայտնվելով կորոնավիրուսն արագ մուտացիայի է ենթարկվում և գլուխ բարձրացնում։ Փոխանցման առաջին հիպոթեզը սնունդն է։ Չինաստանում ամեն տեսակի մսամթեր օգտագործում են՝ գրիաներ, ջրարջ, չղջիկ, օցեր, թռչուններ, բոլոր այս կենդանիները կարող են կրել վիրուսներ և այն փոխանցել մարդկանց։ Մթերքի ոչ ճիշտ ջերմամշակումը ևս կարող է վիրուսի տարածման նախապայման դառնալ։ Չինաստանում եղանակային պայմանները ևս բարենպաստ են վիրուսի արագ տարածման տեսանկյունից։ Դրան նպաստում է նաև բնակչության խտությունը, ու հանքաղաքում, որտեղ բռնկվեց նոր կորոնավիրուսը, ապրում է ավելի քան 11 միլիոն մարդ։